ես հո չեմ պատրաստվում քեզ քննադատել, հասուն մարդիկ ենք։ Ընդհանրապես դրա մեջ ոչ մի քննադատելու բան չկա։ Գիտեմ։ Կներես։ Որովհետև ուզում եմ ներկա գտնվել, որ դուք ձեզ կարգ ու կանոնով պահեք։ Դե կարգ ու կանոնով մեզ դպրոցում էլ ենք պահում։ Արշավ, եթե մենք մի քիչ թուլանանք, չէ՞, տենց չի։ Չէ, տենց չի։ Լևոնի մաման ինձ երեկ ասաց, որ Լևոնն իր խնդիրներով ինչ-որ մի դասընկերուհու հետ է կիսվել։ Ու Լևոնի մաման մտածում է, որ դա ես եմ, բայց դա ես չեմ։ Վերջ, տեղավորվեցիք բոլորդ։ Այո, բոլորը կան։ Շարժվեցիք։ Մի գեղեցիկ օր։ Երկուշաբթիից ուրբաթ 20:30-ին Շանթ եթերում։ Շանթ հեռուստաընկերությունը Մի գեղեցիկ օր հեռուստասերիալի երկրպագուներին ընձեռում է հնարավորություն ողջ ամառվա ընթացքում նոր սերիաները դիտելու բոլորից 2 օր շուտ Շանթ Digital TV հավելվածում։ Բաժանորդագրվեք ընդամենը 400 դրամով և բաց մի թողեք ձեր սիրելի սերիալի նոր թողարկումները։